Առաջին դասարան հաճախող երեխաների առցանց հայտագրման հիմնական փուլը հերթական անգամ ծնողների համար լուրջ խնդիրների պատճառ է դարձել։ Համակարգ մուտք գործելու նրանց փորձերը հաճախ ավարտվում են ձախողմամբ։ Ծնողներից շատերն էլ ժամերով չեն կարողանում գրանցել իրենց երեխաներին նախընտրած դպրոցներում։ Մասնագետների գնահատմամբ հիմնական պատճառը համակարգի ծանրաբեռնվածությունն է։ Մեդիա փորձագետ Արտուր Պապյանի խոսքով հայտագրման մեկնարկին առաջացող օգտատերերի մեծ հոսքը համակարգը պարզապես չի կարողանում սպասարկել։ Խոսում է որոշում կայացնողների, չգիտեմ, պաշտոնական անփութության մասին, որովհետև տարբերակներ այս խնդիրը լուծելու կան բազմաթիվ են։ Այդ թվում լոդ բալանսինգ անել, ծանրաբեռնվածությունը վերապաշխել կամ հենց գրանցման այս սեզոնի մեկնարկին իմանալով որ մեծ ծանրաբեռնվածություն է սպասվում շեշտակիորեն սերվերների քանակը ավելացնել, հետո ենթադրենք երբ որ այդ կարիքը չլինի նման ծանրաբեռնվածության իջեցնել եւ այլն։ Պապյանը նշում է, որ որպես մասնագետ իր համար անհասկանալի է մնում, թե ինչու տարիներ շարունակ նույն խնդիրը չի ստանում համակարգային լուծում։ Նրա համոզմամբ տեխնիկական հնարավորություններն առկա են, պարզապես անհրաժեշտ է ճիշտ կազմակերպում եւ համապատասխան ռեսուրսների ներգրավում։ Նման գնահատական է տալիս նաեւ կրթության ոլորտի փորձագետը։ Նա նշում է, որ առաջին տարին չէ, երբ ծնողները նույն իրավիճակում են հայտնվում, փորձելով երեխաներին գրանցել նախընտրած դպրոցներում։ Ուղղակի անթույլատրելի է։ Կամ պետք է այս համակարգը իսկապես փոխվի, բարեփոխվի, որովհետև ես էլ հարյուրավոր զանգեր եմ արդեն ստանում, մարդիկ գրում են եւ այլն։ Ուրեմն կամ պետք է նորմալ համակարգ լինի, կամ ընդհանրապես հանեն այդ համակարգը։ Լրացուցիչ բարդություններ ու դժվարություններ առաջացնել ծնողների, երեխաների, դպրոցի, ստրես առաջացնել մարդկանց մոտ իմաստը։ Արդյոք դա նպաստում է կրթության որակին։ Այո, նպաստում է հակառակ նշանով։ Փորձագետի գնահատմամբ տեխնիկական խափանումներն ու համակարգի անկայուն աշխատանքը ոչ միայն անհարմարություններ են ստեղծում, այլև կարող են ազդել ծնողների ընտրության հնարավորությունների վրա։ Համակարգից է նախ, որովհետև համակարգը ոնց որ չի դիմանում այդքան շատ հայտերի, որովհետև բոլորը ուզում են իրենց ուզած դպրոցը հենց առաջի րոպեին հայտագրեն երեխային։ Պարզվում է, որ այդ համակարգը այդքան հայտ ընդունելու ունակ չի, կարողությունները չի հերիքում։ Ստեղից առաջանում է քաոսային իրավիճակը, իսկ գիտեք, այդ պղտոր ջերում ձուկ բռնողները ինչքան շատ են։ Այն մարդիկ, որոնք դպրոցում են նստած կամ տիրապետում են, ունեն ցուցակ իրենց ցանկալի երեխաներին։ Այդ ցանկալի երեխաներին անմիջապես լցնում են իրենց դպրոց։ Ժամը լրատվականին կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից հայտնեցին, որ համակարգը բացվել է ժամը 09:00-ին եւ որ համակարգն ունեցել է ծանրաբեռնվածություն, ինչը բոլոր շահառուների համար նույնն է եղել։ Ծանրաբեռնվածությունը հետզհետե թուլացել է եւ ներկայում աշխատում է առանց որևէ խափանման, արդեն իսկ հայտագրված է 17875 երեխա։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։